Asta ca tehnazul caia, na, apa, tu ce ne-ai dat să-mi duc față, pe că am zis tehnazul. Mulțumesc. Ia. Ia, cam ești așa, am zis. Սկզբից սկսենք։ Դուք պատրաստեք ձեր տեխնացությունը հանել։ Ես բոլորի տեղեկացնում եմ, որ մենք դիմումը տվեցինք, ինչ որ գիտեինք, ճշտեցինք եւ հաստատվեց, որի համար ուրախ ենք։ Ինչ վերաբերում է նրան, ես կարողանամ նախնական փուլում իմ կատարած հայտարարությունը ավելի կարևոր համարել, քան որևէ այլ նկատառում։ Հիշում եք նախնականը որն էր։ Երբ ամեն ինչ նոր էր կատարվել, ես ասում եմ, ես ամեն ինչ պիտի անեմ, որպեսզի որևէ ստահակ չկարողանամ մեր երկրում տեղի ունեցող ժողովրդավարական գործընթացները շեղել իրենց բնականոն հունից։ Ինձ մտահոգում էր մի բան, որ հանկարծ ժողովրդավարությունը եւ ահաբեկչությունը չհամատեղվեն, եւ այսօր դիմում տալու հիմնական պատճառն այդ էր, բայց հիմնականը մնում է դա։ Մենք բոլորս պիտի ամեն ինչ անենք, որ մեր հայրենիքում սերը թագավորի եւ որևէ մեկի ատելությունն ու չարությունը մեր չշեղի հիմնական ուղուց։ Այդ տեսանկյունով էլ առաջնորդվելու եմ առաջիկայում։ Մնացածը կարծում եմ, որ երկրորդական է։ Հնարավորեք համարում եք միասնական տեխնատու։ Պարոն Բաղդասյանն ասել էր միասնական տեխնատու մասին ձեր խոսելու դեպքում տեխնատությունը առաջինը դուք պիտի անեք։ Բնականաբար բոլորը սկզբից պայմանավորվում են։ Պարոն Բաղդասյանը կարող է որոշ բաներ սովորել այն ամենից, ինչ մենք իմացել ենք անցյալում եւ կիրառել ենք։ Երբ ինքը վարչապետ էր, նշանակված, ընտրված չէր, նշանակված, ես Վազգեն Մանուկյանը եւ մյուսները պայմանավորվեցինք, որ խոսակցությունները սկսում ենք նրանից, որ սկզբից բոլորս պիտի հայտարարենք, որ միասնական թիմ կարող է ձևավորվել, եթե բոլորս սկզբից ասում ենք, որ պատրաստ ենք մեր տեխնատությունը հանել։ Դա հիմնական սկզբունքն է միասնական թիմ ձևավորելուց առաջ։ Բայց դրանից ավելի կարևորն այն է, որ գլխավոր արժեքները մեր կողմից ամրագրվեն։ Լավ, լավ։ Բարոն Հայրիկյան, մեկ հարց կա։ Ապրի Բաղրատյանը, որ եթե ջենտլմեն գտնվեք առաջինը, դուք անեք ձեր տեխնատությունը, ապա միասնական թիմ կձևավորվի։ Ինչպես է կարծագանքում ասում։ Դուք ասում եք ինձ բաներ, որ ասել եմ մեկ այլ մարդ եւ մի չորթավորված ներկայացում։ Ես ասացի, որ դա հիմնական սկզբունքն է։ Բոլոր տեխնատուները պիտի հենց սկզբից ջենտլմենաբար տրամադրված ասեն, որ իրենք ունեն այնքան ուժ, որ իրենց պրիմիտիվ ամբիցիաները մի կողմ դնեն եւ հանեն իրենց տեխնատությունը։ Ես դա մի անգամ արել եմ։ Ինձ այդպեսի առաջարկ կարող անել նա, որ նույնպես իր կյանքում մի անգամ արել է։ Սիրում եմ բոլորին, բայց թող իմանան, Հայրիկյանի արածը իրենք արդեն արել են, որ Հայրիկյանին առաջարկում են մի հատ էլ անել։ Էս էլ Coca-Cola չի, որ մի հատ էլ փորձես։ Բարոն Հայրիկյան, մեկ հարց կա լի։ Ինչ վերադառնալու։ Այո, ցավոք սրտի։ Իսկ ձեր աչք ձեռքի ցավերը մեղմացել են։ Դրա մասին չեմ ուզում խոսել, շնորհակալություն։